Այսօր մեդիա կենտրոնի սրահում պատերազմի եւ խաղաղության լուսաբանման ինստիտուտի հայկական գրասենյակի նախաձեռնությամբ քննարկում ենք անցկացնում գազի եւ էլեկտրաէներգիայի սակագների բարձրացման ազդեցությունը մեր երկրի տնտեսության զարգացման վրա ու նաեւ սոցիալական խնդիր, թե ինչ հետևանքներ, սոցիալական հետևանքներ կունենա սակագների բարձրացումը։ Այսօրվա մեր հյուրերն են հակվարչության անդամ տնտեսագետ Վահագն Խաչատրյանը, գործատուների միության նախագահ Գագիկ Մակարյանը, տնտեսագետ փորձագետ Աշոտ Եղիազարյանը և դեմ քաղաքացիական նախաձեռնության անդամ Մանեթ Հանդիրյանը։ Պարոն Խաչատրյան, գուցե առաջին հարցը ձեզ ուղեմ, հետո արդեն լրագրողներն իրենց հարցերը կուղեն։ Ուզում եմ իմանալ, թե այս սակագնային քաղաքականությունը, որ իրականացվում է մեր երկրում, որքանով է համարժեք տնտեսության զարգացմանը, տնտեսության վիճակին ընդհանուր առմամբ։ Նախ բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Կարևոր հարց եք բարձրացնում, որովհետև այն քաղաքականությունը, որ տնտես երկիրը կամ կառավարությունը որդեգրել էր, որը նշանակում էր արտահանման մեջ տնտեսություն ունենալ, եւ այն քաղաքականությունը, որ իրականացնում է սակագների բնագավառում, նրանք հակառակությամբ են աշխատում։ Որտեղ եթե դուք ուզում եք իսկապես արտահանվող երկիր դառնալ եւ արտահանվող ապրանքներ ունենալ, մրցունակ, ուրեմն նշանակում է դուք պետք է օգտագործեք ձեր հարաբերական առավելությունները։ Դա տնտեսագիտության տեսություն է։ Իսկ այդ հարաբերական առավելությունը այսօր Հայաստանի Հանրապետությունում հենց ենթակառուցվածքների բավականին մատչելի կամ էժան գներն էր։ Բայց անցյալ տարվանից սկսած, երբ որ գազի սակագինը բարձրացավ 17%, էլեկտրակայանության սակագինը ցերեկայինը 28%, գիշերայինը 38%, հիմա էլ ևս 10%, խոսում են նրա մասին, որ հակառակ ճանապարհներով են գնում տնտեսության զարգացումը և նպատակները չեն հետապնդում գնային քաղաքականությանը կամ սակագնային քաղաքականությանը։ Եվ այսօր այս հարցը բարձրացնելուց ես մի արդեն որ երրորդ անգամ առիթ եմ ունենալ ասել, որ մենք չենք լսում գործարար շրջանակների արձագանք։ Տեսեք, մենք լսում ենք քաղաքացիական շարժում, քաղաքացիներ, հասարակության ներկայացուցիչներ, քաղաքական ուժեր, որոնք դժգոհում են։ Բայց գործարար միջավայրից որևէ արձագանք ոչ կուտակայինի վերաբերյալ, թեկուզ կուտակայինի վերաբերյալ պարոն Մակարյանի կարծիքը իր հստակ դիրքորոշումը հայտնել էր, բայց ընդհանուր առմամբ որպես գործատու և գործարար շրջանակներ ավելի ճիշտ, այդպիսի մոտեցում չկա, ոնց որ թե գործարարներին ձեռք է տարի, 30% կբարձրացնեն, լավ է, 40% կբարձրացնեն, լավ է, ևս 10% ավելի լավ է, ինձ համար անհասկանալի է սա ինչա նշանակում։ Եվ ձեր բարձրացած հարց այս կարծում եմ ենթատեքստում պետք է քննարկել, որտեղ մենք մնացածի մասին ոնց որ շատ ենք խոսել։ Այսինքն սոցիալական որ պրոբլեմը միանշանակ է, որ տեղին չէր այսօրվա 30% կամ մի քիչ ավելի աղքատություն ունեցող երկրում առավելևս այսպիսի ճնշի նորից հերթական պրոբլեմը ստեղծել նորից, և հիմնավորումները, որ դրա կարիք չկա, միգուցե դրա մասին խոսենք, դա էլ իսկապես այդ հիմնավորումը չկար։ Բայց նորից եմ կրկնում, որևիցե մեկ անգամ ես չլսեցի գործարար շրջանակներից արձագանքներ կամ մոտեցումներ, կամ որ իրենք պահանջեին հիմնավորում տվեք, որտեվ ի վերջո ինչ է նշանակում 10% էլեկտրական էներգիայի բարձրացում, դա զգալի պրոբլեմ է առաջանալու մրցանակության հետ կապված։ Կամ մենք ունենք շատ ռեզերվներ, եսի նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը, որ գործարանների վրա դա էական ազդեցություն չի ունենում, միջալուց այդ դեպքում իշխանություններ կմտածի, դե որ չի ազդում, ուրեմն էլի տեղ ունենք, եկեք նորից շարունակենք բարձրացնել։ Պարոն Մակարյան, դուք ունե՞ք այդ հարցի պատասխանը, ինչու գործարանները այսքան պասիվ են։ Որտեվ ես եմ ակտիվ, այ դրա համար երևի, ես այն ամենի շատ եմ հանդես գալիս, ու պարոն Խաչատրյանը գիտի, հենց երկու առաջ ես Միքայել Մելքումյանի հետ Հայացք ակումբում մենք շատ մեծ մամուլի ասուլիս տվեցինք, հենց նվիրված էլեկտրաէներգիայի թանգացման ու բավականին խոսել ենք այդ խնդրերի մասին, դրանից բացի առանձին կայքերի և թերթերի ես շարունակաբար ամեն օր տրամադրում եմ նյութեր, այնպես չի, որ մենք չենք խոսում, մենք անդադ խոսում ենք, և նաև խոսելու ենք վաղը մեր միության երրորդ համագումարն է և 7-ամյակն ենք նշելու, մենք վաղը նույնպես այս պրոբլեմները բարձրացնելու ենք բարձրաստիճան կառավարության ներկայացուցիչների և տարբեր դոնորների և գործընկերների առջև։ Ուզում եմ ասել հետևյալը, որ համաձայն եմ այդ խնդրի հետ, որ այստեղ մրցունակության խնդիր կա, և որոշ մարդկանց մոտ տեսակետ կա, որ կարող է շրջանառության հարկի նվազեցնելը կամ ընտանեկան բիզնեսի համար առանց հարկերի ռեժիմ սահմանելը, բացի եկամտային հարկից, որ նրանք պետք է վճարեն,
կոմպենսացնում եմ, բայց դա իրականում այդպես չէ։ Եթե դուք վերցնեք ամսական 1-1.5-2 միլիոն շրջանառություն ունեցող կազմակերպության դեպքում, հաշվարկեք հոսանքի լրացուցիչ ծախսը 1 տարվա կտրվածքով, որտեղ պետք չի վերցնել վերջի թանգացումը միայն 383, այլ դա պետք է գումարել նախորդ տարվա թանգացմանը, եւ այդ դեպքում դուք կտեսնեք, որ մոտավորապես 30-35% ավել գումար է մոծելու կազմակերպությունը, բայց շրջանառության հարկի դեպքում նրա կոմպենսացիան դրանից քիչ է կազմում։ Այսինքն մենք ունենք դեպք, որ նույնիսկ այս մոդելը առանձնապես չի կոմպենսացնում։ Եթե նույնիսկ կոմպենսացներ, ապա մենք էլի պիտի խոսենք այդ մասին, ասելով, որ ՓՄԶ-ները կարիք ունեն արդյունավետ գործունեության և զարգանալու և ուժեղանալու։ Եթե մենք մի կոմից տալիս ենք, մի կոմից վերցնում ենք, դա էլի նորմալ երևույթ չէ։ Այսինքն միայն պետք է հավասարակշռություն լինի դրական, բալանս լինի դրական։ Այսինքն աջակցող մեխանիզմները պետք է առաջացնեն ավելցուկ ՓՄԶ-ների մոտ, որ իրենք կարողանան զարգանալ և գոյատևել։ Հիմա, ինչ վերաբերում է այս որոշումների, ես Հայրուս Գազարդի հետ կապված շատ եմ պայքարել, նույնիսկ մենք նրա նկատմամբ գործ հարուցեցինք Արտակ Շաբայանի հանձնաժողովում և շատ ենք խոսել և այլն, ուրեմն պրոցեսը հիմիկվա և այն ժամանակվա իրար նման են, դրանք համարը նույն ձևով կրկնվում են։ Եվ ցավալին այն է, որ այն ժամանակ էլ էներգետիկայի նախարարությունը ակտիվ դիրք չգրավեց, հիմա էլ դիրք չի գրավել, նույնիսկ հիմա ընդհանրապես ձեռքերը լվացած վիճակում է։ Ես բերել եմ էներգետիկայի նախարարության կառավարության 2008 թվի հաստատված կանոնադրությունը, որպեսզի հիշեցնեմ այդ ոլորտի մարդկանց, թե իրենց հիմնական նպատակները և առաքելությունը որն է։ Եվ դուք տեսնեք, որ ամիջապես շատ խնդիրներ կապված են էներգետիկայի նախարարության և հատկապես նախարարի հետ։ Օրինակ, ես կարող եմ թողնել սա։ Ուրեմն, էներգախնայողության և վերականգնվող էլեկտրաէներգիայի ոլորտի պետական ծրագրերի մշակում և դրանց իրականացման մոնիտորինգ։ Էներգախնայողության այստեղ խնդիր չկա, այստեղ հակառակը կորուստներով ա գնում համակարգը։ Երկրորդ, էներգետիկայի բնագավառի կայուն զարգացման, անվտանգության ապահովման և էներգամատակարարման հուսալիության ռազմավարություն։ Որին հուսալիություն չկա, դդարները շատ են, անջատումները շատ են, դու գիտեք, և այլն։ Երրորդ, էներգակիների արդյունավետ օգտագործման ուղղությամբ պետական ծրագրով իրականացվող աշխատանքների մոնիտորինգ։ Մենք էլի չենք տեսել այդ մոնիտորինգը։ Եվ էներգախնայողության և էներգարդյունավետության ստանդարտացման փաստաթղթերի մշակում։ Մեր էլեկտրական էներգիայի որակը բավականին զիջում է ստանդարտներին միջազգային։ Միջուկային նյութերի ներմուծման կամ արտանման լիցենզիաների տրամադրման նախապատրաստական աշխատանքները և հետո հաջորդ կետ կայնտեղ ատոմականի հետ կապված։ Եթե ատոմականը 88 օր ուշացել է, հարց է առաջանում, այդ հարցը ես մի քանի անգամ բարձրացրել եմ, ու մեղքով է դա եղել։ Ռուսական կողմի, որ չի մատակարար, էներգետիկայի նախարարության, որ ենթակայության տակ է այդ մարմինը, թե այլ պատճառ։ Եթե օրինակ էներգետիկայի նախարարությունն է, ուրեմն իքնալ թող ծախսերը փորձի հատուցել, ինչու ենք մենք օրինակ ժողովրդից փորձում այդ գումարները տանել։ Կամ տեսեք, մի հետաքրքիր կետ կա։ Էլեկտրաէներգետիկական համակարգի օպերատորի կողմից մշակված էլեկտրաէներգետիկական համակարգի անվտանգության և հուսալիության ցուցանիշների հաստատում։ Ուրեմն նախարարությունը հարց է առաջանում, նախորդ տարիները ինչ է հաստատել։ Արդյոք այդ ցուցանիշներում կային վատ ցուցանիշներ, որոնցից բխում էր, որ 14 թվականին թանգացում է սպասվում։ Եթե այդ ցուցանիշները միջև որոշ չեն նշվել, ուրեմն դա բլեֆ է, կոպիտ ասած։ Հաջորդը, Հայաստանի Հանրապետության միջգերատեսչական պայմանագրերի, համաձայնագրերի, նախագծերի նախապատրաստման, կնքման, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ստանձնած պարտավորությունների կատարման աշխատանքների մասնակցություն։ Եթե իրավիճակներ են փոխվել, սեփականության փայամասեր են ուրեմն հատկացրել, ուրեմն ճիշտ կլինի, որ 6 տարվա կանոնադրությունում այս կետերը չմնան, և հետևաբար կանոնադրությունները վերանայվեն, կառավարությունը նորը հաստատի, մենք հասկանանք, թե ինչ ենք պահանջում էներգետիկայի նախարարից։ Եթե մնացել է, ուրեմն մենք ֆորմալ ձևով կարող ենք պահանջել, որ իր աշխատանքները նա չի կատարում։ Կամ տեսեք, էլի կետեր, քիմիական արդյունաբերության զարգացման ռազմավարության մշակում։ Դուք լսել եք, որ էներգետիկայի նախարարությունը քիմիական արդյունաբերության զարգացման ռազմավարության միջև որոշ մշակի։ Դա իր կանոնացումը արդեն 6 տարի գրված է, մենք դրա մասին էլ չենք խոսում։ Եվ վերջին հաշվով, Հայաստանի Հանրապետության սոցիալ-տնտեսական ծրագրերի նախարարության իրավասությանը վերապահված բնակավարներին վերաբերող բաժինների մշակում։ Սոցիալ-տնտեսական այս ծրագրերի մեջ, իմ կարծիքով, էներգետիկայի նախարարությունը դուրս է գտնվում այդ համակարգից բացարձակապես, որտեղ իր գործունեությունը ոչնչով չի նպաստում սոցիալ-տնտեսական հարցերի զարգացմանը։ Պարզապես մենք թանգացնում ենք, հետո որոշում ենք կոմպենսացնել, կամ էլ ասում ենք, որ եկեք ինչ-որ յոլա գնանք, ինչ-որ ձևեր գտնենք։ Եվ այսպես էլի բազմաթիվ կետեր և գիտատեխնիկական ծրագրերի մշակում և այլն, մենք այդպիսի բաները չենք նկատել։ Այսինքն ես կարծում եմ, որ այս կետերը, եթե կարդում եմ, նախարարության մոտ
պարտականությունները 50%-ը համերը չեն կատարվում, կամ կատարվում են վատ։ Եթե չի կատարվել կամ վատ է կատարվել, դրա համար ով պետք է պահանջի նախ պատասխանը։ Կառավարությունը բնականաբար, որտեվ նախարարությունը լիազոր մարմինն է, այստեղ գրված է, որ իրականացնում է այդ սահմանված կարգերը եւ այլն, եւ դրան են տրված այդ իրավունքները, եւ նա պետք է որպես օպոնենտ հանդես գա, ոչ թե հանրաժողովի միայն հասարակությունը պայքարի կամ մասնավոր սեկտորը, այլ նաեւ ինք էներգետիկայի նախարարությունը պետք է օպոնենտություն անի, պետք է պարզաբանի կամ պետք է օգնի ցանցերին հասկանալ համար ինչ ուն է։ Ես այստեղ ուրիշ բան կարծիք ունեմ, որ ռուս գազարդի գազի թանկացման նույն տրամաբանությունից ելնելով, որ այստեղ կարծես թե ոչ ոք չի ուզում ռուսական կողմի հետ վատամատ լինել։ Այնպես է տպավորությունը, որ ինձ դա ծնվում է ռուսական որևէ ընկերությունից, ուրեմն բոլորը շփոթված, այսպես են ափալ-թափալ շտապում են դա վավերացնել, հանկարծ տանգից, փորձանքից հեռու լինենք, ինչ որ խնդիր չունենան։ Կարող է իրենց ոչ ոք չել հանձնարարել, որ իրենք պիտի սկզբունքներ դրսևորեն, պրոֆեսիոնալիզմ դրսևորեն, գիտելիքներ դրսևորեն, վերլուծին անեն։ Իրենք ընդրադարձ շարից հեռու, իրենց վրա այդ գցում են, արագ փորձում են դա այդ թեման փակել։ Իմ մոտ այդ տպավորությունը։ Շնորհակալություն, պարոն Եղազարյան, ձեր տպավորությամբ, այսինքն ինչպես կարծում եմ, որ դուք էլ այդ տեսակետ եք, ինչպես շատ տեսակետ են, որ այս ակագների բարձրացումը նաև շղթայական ռեակցիայով հանգեցնելու է տարբեր տեսակի ապրանքների թանկացման, արդյունքում էլի բիզնեսը ոչ միայն շարքային քաղաքացիներին է վնասելու, այլ նաև բիզնեսի զարգացմանն է վնասելու։ Դուք ինչ կասեք այդ մասին։ Անշուշտ համամիտ եմ, ինքը էներգետիկան այնպիսի մի ունիվերսալ համալիր է, որը առնչվում է տնտեսության մնացած բոլոր համալիրների հետ, եւ փոփոխությունները այս համակարգում ազդում են ուղղակիորեն մյուս համալիրների գործունեության վրա։ Մյուս կողմից պետք է ընդունենք, որ էլեկտրաէներգիան որպես շուկայական ապրանք ունի առանձնատկություններ, շատ է տարբերվում մյուս ապրանքներից, եւ հետեւաբար դրա շուկան ունի իր ուրույն գծերը։ Այն օրինակ չի կարելի պահեստավորել, շատ բարդ է հաշվել, թե որքան էլեկտրաէներգիայի կարիք կունենա տնտեսությունը կարճաժամկետ, առավել ևս երկարաժամկետ տնտեսությունը, սպառման ծավալները։ Հետևաբար այս շուկայում, ժամանակակից աշխարհում տեղի են ունենում էական, արմատական փոփոխություններ, եւ ադապտացվելը այդ փոփոխություններին կարևոր հիմնախնդիր է նաեւ Հայաստանի համար։ Պետք է կարողանալ այդ շուկան շատ ավելի ազատականացնել, հա, որպեսզի աշխատեն շուկայական մեխանիզմները, ըստ այդմ էլ ձևավորվի նաև շուկայականին մոտ սակագին։ Փոխվում են մոդելներ, այն մոդելը, որը որդեգրել է Հայաստանը, դա կրկնում է ռուսական մոդելը, որովհետև Հայաստանում էներգետիկայի շուկայում տոն տվողները, հիմնական խաղացողները դրանք եղել են ռուսական ընկերությունները վերջին 15 տարիների ընթացքում, իսկ այդ մոդելը շատ այսպես կոչված ուղղաձիգ կենտրոնացված մոդել է, որտեղ մենք գործ ունենք տարբեր ուրեմն սուբյեկտների շահերի հետ, մի կողմից կարգավորող հանձնաժողովի, մյուս կողմից ընկերությունների, մյուս կողմից սպառողների, և գտնել ճիշտ օպտիմալ լուծումներ այս մոդելի շրջանակներում շատ բարդ է։ Ինքնին դա հանգեցնում է նաև այլ, ուրեմն բացասական հետևանքների, այսինքն ինչպես պիտի ներդրողները կողմնորոշվեն մեր շուկայում աշխատելու համար, այսինքն այն պոտենցիալ ներդրողները, որոնք կուզենային մտնել էներգետիկ շուկա, եւ այս շուկան ըստ էության ազատ չէ, կամ ինչպես Հայաստանը, լինելով փոքր էներգետիկ համակարգ ունեցող ինքը երկիրը, լինելով փոքր, պիտի կարողանա ուրեմն մասշտաբի էֆեկտի արդյունք ստանալ, մանավանդ ներկա պայմաններում, երբ Հայաստանի հարևան բոլոր երկրները այս կամ այն կերպ իրենց էներգետիկ համակարգերը, այսպես ասած, համահունչ են դարձնում իրենց տնտեսական զարգացման հեռանկարներին, Իրան, Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա, մանավանդ այս պայմաններում, երբ Վրաստանը ուրեմն ասոցիացման ռեժիմում է Եվրոմիության հետ, կարող են առաջանալ նույնիսկ ինստիտուցիոնալ կարգի պրոբլեմներ,
Ինչպես մեր երկիրը, ինչպես մեր ամբողջ տնտեսությունը, էներգետիկ համակարգը ըստ էության այսօր կարելի է հաստատել, որ հայտնվել է ինքնա մեկուսացման մեջ։ Աշխարհակական առումով, աշխարհատնտեսական առումով Հայաստանի էներգետիկ համակարգը մեկուսացման մեջ է հայտնվել։ Ինչ վերաբերում է կոնկրետ սակագների բարձրացման հիմնավորվածությանը, սակագները բարձրացվել են, կարծում եմ, ոչ ճիշտ ժամանակին, ինչ իմաստով, որովհետև կարելի է ենթադրել, որ մենք գործ կունենանք ապագայում սակագների բարձրացման հիմնախնդրի հետ կապված այն հանգամանքով, որ Հայաստանի էներգետիկ համակարգում անհրաժեշտաբար պիտի կատարվեն ներդրումներ նոր գեներացնող խզորությունների, բաշխիշտ ցանցերում, ամբողջ ենթակառուցվածքում, որովհետև մեր էներգետիկ համակարգի ենթակառուցվածքը թե բարոյապես և թե ֆիզիկապես մաշված է։ Երբ կկատարվեն այդ ներդրումները, այսինքն մենք անցում կկատարենք, այսպես ասացան, մեր նոր էներգետիկ համակարգին, նորից կծառանա այս խնդիրը սակագների բարձրացման։ Եվ եթե այսօր կարողանային մեզ հիմնավորել, որ գոնե, ասենք, դա պայմանավորված է նոր արդիական տեխնոլոգիաներով զինված զորությունների գործարկման շահագործման հետ, ինչ որ տեղ կարելի էր հասկանալ այս հիմնավորումը, բայց ըստ էության ամորտիզացված համակարգ ունենք և այսօր գները բարձրացնել, իբր թե համակարգի անխափան աշխատանքը գործունեությունը ապահովելու համար, քիչ ուրեմն մեղմ ասած արհեստական է, այստեղ բնականաբար աշխատում է ուրեմն հետևյալ գործելակերպը, հնարավորինս շատ օգուտներ, քանի որ համակարգը սպառում է իրեն, շահութաբերությունը, ընկերությունները կարծում են, որ չեն ուզում իրեն շահութաբերությունը պակասեցնել, նրանք նախքին շահութաբերությամբ փորձում են աշխատել, երբ կավարտի, կավարտի համակարգը, որ եւ մյուս պահը փոխվել է, կարծում եմ, փիլիսոփայությունը էներգետիկ համակարգի իրականացող քաղաքականության այն առումով, եթե նախկինում էներգետիկ համակարգում մեր ատոմակայանը համարվում էր որպես բազիսային հզորությունները ապահովող, ուրեմն, ակտիվ, իսկ ջերմոէլեկտրակայանները, այսպես կոչված պիկայինը, այսինքն նրանք պիտի լրացնեին սեզոնային պահանջարկի աճը էլեկտրաէներգիայի նկատմամբ, այսօր հակառակն է կարծես թե տեղի ունենում, այսինքն ատոմակայանը ըստ էության կորցնում է իր նախկին ֆունկցիան, և դա նույնպես ճնշող ազդեցություն բնականաբար պիտի ունենա գների աճի վրա։ Շնորհակալություն, Մանեկ քաղաքացիական ակտիվ նախաձեռնության անդամները, այս հարցում որոշ ինչ-որ քայլեր նախատեսում են, ինչ-որ բան անելու եք։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար այն առումով, որ քաղաքացիական հասարակությունը եւս հնարավորություն ունի ձայնը բարձրացնելու, անկախ նրանից, որ ես չեմ ներկայացնում նախաձեռնությունը, որը որ իսկապես նախաձեռնել է պայքար էլեկտրոէներգիայի գնի թանկացման հետ, ես մի քանի կարևոր բան ունեմ իսկապես ասելու մեր ժողովրդին, այստեղ տնտեսագիտական վերլուծություններ են անելու, դեռ շատ կլսեք, ու ես ինքս էլ մի քանի տրամաբանական հարցադրումներ կբարձրացնեմ որպես քաղաքացի, և ուզում եմ դրան այդքան էլ չանրադառնալ, ինչու, որովհետև ես համարում եմ որպես քաղաքացի, ես պարտավոր չեմ լուծելու կառավարչական խնդիրներ, որոնք ունեն կազմակերպություններ, որոնք մեզ էլեկտրոէներգիային մատակարարում, և դուք կտեսնեք բազմաթիվ վերլուծություններ և մասնագետների կարծիքներ, որոնք խոսում են միմիայն այդ մասին, որ այստեղ ապաշնոր կառավարչություն է տեղի ունենում, և որ երրորդ անգամ բեռը այդ խնդրի ծառանում է քաղաքացիների ուսերին։ Ես բազմաթիվ իսկապես ինքս կարդում հետազոտություններ եմ անում, և ես գիտեմ կարծիքներ և էներգետիկների և տարբեր մարդկանց, որ օրինակ գինը կարող է լինել Հայաստանում, Հայաստանի քաղաքացու համար 25 դրամ, առավելագույնը 27, սակայն մենք այսօր վճարում ենք 42 դրամ, բնականաբար տնտեսագետները կխոսեն այդ մասին, հարցեր կբարձրացնեն, որոնց ես որպես քաղաքացի պարտադրում եմ նույն հանրային ծառայությունների այդ հանձնաժողովի, նույն կոմպիտենտ մարմիններին պատասխանել նախ և առաջ այդ հարցերին, հետո նոր որոշումներ կ
ներկայացնել, ինչու, որովհետև ես որպես քաղաքացի ինձ խափված եմ զգում, զգում եմ մեկը, որից նորից գողանում են, և նա պետք է ինչ-որ պատասխան տա մարդկանց արարքների համար, որոնց մեջ ինքը ոչ մի կարգի մեղավորություն չունի։ Նույն ատոմակայանը ինչի է կանգնում 88-օր ավել, եթե նախատեսված էր ավելի քիչ, և ով է դրա պատասխանատուն, ինչու է նորից պատասխան տալիս ժողովուրդը, ինչու եմ ես 2 տարվա ընթացքում 40% բարձր էլեկտրոէներգիայի համար գին վճարում, երբ որ կարելի էր կատարել կանխատեսումներ, անել պլանավորումներ և ճիշտ գին առաջարկել մեր ժողովրդին։ Ես հասկանում եմ այստեղ մենաշնորհային իրավիճակներ, ես տեսնում եմ այստեղ այլընտրանքային էներգիայի աղբյուրի այլընտրանք չունենալու, արևի էներգիան, հա, հատկապես շեշտեմ, չունենալու հնարավորություն, որը մենք կարող ենք։ Մեր երկիրը այսօր ունի ատոմակայան, որը չկանտարածաշրջանում, չէ, տարբեր երկրներ չունեն, սակայն մենք վճարում ենք Եվրոպայի մակարդակով թանկ գին էլեկտրոէներգիայի համար։ Սրանք հարցեր են, որոնք ես որպես քաղաքացի եմ բարձրացնում, բազմաթիվ մարդիկ կվիճեն, կբացատրեն, սակայն ցավալին ինձ համար այս դեպքում այն է, երբ ինձ և այն մարդկանց, որոնք այդ հարցերը բարձրացնում են ավելի մասնագիտորեն, ոչ ոք իրեն արջի համարում, որ պատասխանի, բացատրի և հիմնավորի այդ թանկացումները և բարձրացումները։ Այո, ընդամենը էներգետիկ անվտանգություն ապահովելու և գինը հենց այդ պատճառով բարձրացնելու միակ նախադասություն հիմնավորում ինձ համար շատ քիչ է, որովհետև ես պահանջում եմ ինձ բացատրել, իսկ ով է խաթարել այդ անվտանգությունը։ Առհասարակ ես կուզենայի ուզուտ խոսել որպես քաղաքացի ու մարդկանց հետ, որոնք ընդհանրապես ապրում են մեր երկրում, մենք պետք է մի օր հասկանանք, որ մեր երկրի ճակատագրի կերտողը մենք ենք, եթե մենք չենք պայքարելու, չենք բողոքելու, մարդիկ, որոնք կբարձրացնեն այդ հարցերը, նրանք կմնան օդում։ Ես ընդհանրապես ուզում եմ ասել ժողովրդին մեր, որ մենք պետք է իսկապես պատասխանատվություն վերցնենք մեզ վրա ու գիտակցենք, որ այս թանկացումը, լինի թող ինքը 4 դրամ և 2 տարվա ընթացքում 40%, ի վերջո իսկապես հանգեցնելու է մեկ տարբեր տեսակի բնագավառներում սոցիալական բեռի այնպիսի, որ մենք այլևս հանդուրժելու տեղ ուղակի չունենք։ Եթե մարդկանց համար դրանք թվեր են 37% աղքատություն կամ 20% տարեց տարի աճող արտագաղթ, անցած տարի 120,000, ապա դրանք մեզ համար մեր բարեկամներն են, մեր հարևաններն են, հարազատներն են, ոմանց համար են դրանք թվեր, մեզ համար դրանք թվեր չեն, դրանք իրականությունն է, որտեղ մենք ապրում ենք, և մենք կարող ենք փոխել դա, եթե մենք իսկապես ընդհանրապես ինչ կարող ենք անել, սատարել մարդկանց, որոնք պայքարում են փողոցում։ Ես անկեղծ կոչ եմ անում բոլորին, ես ինքս չկամ այդ խմբում, բայց ես պարտավոր եմ և պատրաստ եմ ամեն անգամ ծանր բեռը մարդիկ վերցրեն իրենց վրա, ակցիաներ են կազմակերպում, հարգելի հայեր, ուղղակի պետք է հետևել, մտեք Facebook-յան այդ խումբը, հետևեք, տեսեք ինչ է կատարվում, բացատրությունները կարդացեք, զարհուրեք ինձ նման, որոնք ընդհանրապես չկան, ոչ մի կարգի բացատրություն, թե ինչու պետք է մենք այլևս վճարենք թանկ։ Ես ուղղակի կոչ եմ անում ամեն հայի, պատասխանատվություն զգացեք մեր երկրի համար և վերջապես պատասխաններ պահանջեք, քանի դեռ չեք պահանջելու, դրանք չեք ստանալու։ Դրանք ընդամենը մնալու են մի քանի մարդու բարձրացած ձայն, որ ասեն մի քանի խումբ մարդիկ են դժգոհ, նրանց էլ կարելի է շատ արագ կազմակերպել և նորից տեղի ունենա այն, ինչ միշտ տեղի է ունենում։ Կոչ եմ անում բոլորին, սատարեք փողոցում կանգնած մարդկանց, որոնք պայքարում են իմ համար, ձեզ համար, մեր ընտանիքների համար, որ չգնա Հայաստանից, ծաղկացնեն մեր երկիրը, ապրեն այստեղ, վճարեն հարկեր այստեղ և այստեղ էլ պահանջեն իրենց համար բարեկեցիկ կյանք։ Շնորհակալություն։ Էներգիան կարող են փոխատուցել, հա։ Հարց, այստեղ միտում տեսնում եք, միտումնավոր քայլ կառավարության և էներգետիկայի նախարարության կողմից, թե ինչու հենց սեպտեմբերին, երբ ջրառած սեզոն չէ, ինչու չեն կանգնեցնում մայիսին, փոխնախարարը ինքը պատասխանեց, որ դա ուղղակի տրադիցիա է, այդպես եկել է հնից, դրա համար չենք ուզեցել խախտել տրադիցիան։ Եվ երկրորդ հարցն էլ, Հայաստանը մտնում է Եվրասիական տնտեսական միություն, և փաստացի այս թանկացմամբ մենք ունենում ենք ամենաթանկ էլեկտրաէներգիան 4 երկրներից մեջ, երկրորդը Ռուսաստանն է 41 դրամ, որքանով ենք մրցունակ լինելու մենք այս էլեկտրաէներգիայի սակագնով, և ըստ ձեզ, եթե ունեք հաշվարկներ, իրական սակագինը մեզ մոտ էլեկտրաէներգիայի ինչքան պետք է լիներ։ Դրա շարունակություններ կա խնդիր, որպես, որտեղ գիտեք, որ 16 թվականին ատոմականը պետք է կանգնի ընդհանրապես, և ատոմակայանի հետագա աշխատանքի համար նախնական հաշվարկներով ևս 10 տարի շահագործելու համար մոտ $300 միլիոն է հարկավոր, դա մտցվելու է նորից սակագնի մեջ, դա ուղղակի հիշեցում բոլորիս, որ մեզ
այն ինչի մասին որ պարոն Եղազարյանը խոսում էր։ Մենք անընդհատ այսպիսի խնդրի առաջ կանգնելու ենք, հետո պարզվել է, որ մի հատ, ասենք Հրազդանի ջեկը պետք է վերակառուցման, վերականգնվի կամ մոդեռնիզացվի, եթե մեր մոտեցումը այսպիսին անընդհատ լինելու է։ Ինչ վերաբերում է ինչու չեն կանգնացում սեպտեմբերի մայիսին, այս դեպքերից հետո, որ տեղի ունեցավ, որի հիման վրա սակագինը բարձրացվեց, ես կարող եմ ինձ թույլ տալ, որ եթե նույնիսկ միտում չկա, այդ դեպքում սխալ կառավարման հետևանք է, որ եթե կարելի էր ատոմականի կանգնեցնելու փոխարեն օգտագործել մեր հիդրոռեսուրսները մայիս ամսին, իհարկե այդպես էլ պետք է արվեր, որովհետև մեզ հիմնավորում են, ասում են, քանի որ կանգնել է 88-որ դեկտեմբեր, հունվար, փետրվար ամսին, եւ այդ տարիների այդ ժամանակ մենք կարող էին օգտագործել Հրազդանի ջեկի թանկոսանքը։ Այսինքն ես կարող եմ ասել, որ եթե միտում նույնիսկ չկա, այդ դեպքում սխալ կառավարման հետևանք է, որ մենք չենք օգտագործում Հայաստան երկրի բնական հնարավորությունը, որը նշանակում է հորդառատ ջրի հնարավորության օգտագործում հիդրոկայաններում։ Երկրորդ հարցի վերաբերյալ, իրականում ես պատահական չէ, որ առաջին հարցից ուղեցի, այսինքն այդ ուղղությամբ խոսեցի, գործարարության մասնակցություն, ակտիվություն, խնդիրներ, որովհետև եթե դուք ցանկանում եք նոր միության մեջ մտնել, որը կլինի մաքսային միություն կամ եվրասիական միություն, ինչ որ առավելություն պետք է ունենաք։ Մենք ունենք այդ առավելությունը այսօր, դեռևս ունենք, հիմա կարծում եմ այլևս չունենք։ Հոսանքի էժանություններ, գազներ, մեր ենթակառուցվածքների էժանություններ, բայց մենք կորցնում ենք այդ առավելությունը եւ ինչքանով կարող ենք այդ շուկա մտնել, ես հիմա չեմ կարող պատասխանել։ Ինչ վերաբերվում է հաշվարկին, ինչքան պետք է լիներ, այդ հաշվարկը անելն էր բարդ է ինքը, որովհետև պարոն Եղազարյանը խոսեց մասշտաբի էֆեկտի մասին, եթե մեր էներգետիկան 10 տարի առաջվա ես նայել եմ ծրագրերը, նաև ռազմավարական նույնիսկ 5 տարի առաջվա ծրագրերը, որը վերաբերում էր գազին և էլեկտրոէներգիային, այս համակարգը կարող էր արդյունավետ աշխատել միայն և միայն այն ժամանակ, երբ որ ինքը դառնար այս մեր տարածաշրջանի ամբողջ համակարգի մի մաս։ Հիշում եք, Թուրքիային էլեկտրոէներգիայի վաճառքի ծրագիր, եսեք Իրանին մենք հոսանք ենք վաճառում, բայց մենք կառուցեցինք ընդամենը մեկ բարձրավոր գիծը, որ հոսանքը մենք հասցնում ենք Իրան։ Երկրորդի կառուցելը անընդհատ ձգում ենք, հիմա նորից ասում են նոր ենք կառուցում։ Լավ, Թուրքիային սահմանի հետ պրոբլեմ ունենք, Վրաստանը կորցրեցինք, որպես այդպիսի շուկա, որտեղ Վրաստանը վերջին 10 տարիների ընթացքում իր ազատական քաղաքականության արդյունքում կարողացավ ինքնաբավ դառնալ եւ դրանից զատ էլ Վրաստանը արտահանում է արդեն հոսանք Թուրքիա, ինչպես նաեւ Ադրբեջան։ Հիմա նույն Իրանի հանգամանքը, Իրանի հնարավորությունը մենք չօգտագործեցինք։ Մենք Իրանի հնարավորությունը չօգտագործեցինք Մեղրու ՀԿԿ-ի կառուցման ժամանակ, մենք Իրանի հնարավորությունը չօգտագործեցինք նոր գազամուղի կառուցման ժամանակ, մենք Իրանի հնարավորությունը չօգտագործեցինք այս ԼԵՊ-ի կառուցման առումով, եւ արդյունքում ստացվում է, որ իսկապես ինչ որ մի խնդիր կա, որի մասին հրապարակավ չեն խոսում։ Ինչ որ խանգարիչ հանգամանք կա։ Միգուցե դա ռուսական կապիտալով է պայմանավորված։ Իմիջիալոց երբ որ ես նայում եմ սակագնի բարձրացման անհրաժեշտությունը, տեսեք ինչ են ասում, ասում են, ով է որոշել, որ մարմինն է որոշել, որ պետք է հոսանքը գնվի ամենաթանկ կայանից, Հրազդանի ոչ թե 5-րդ բլոկից, այլ Հրազդանի 1 այլ ջեկ, մյուս ջեկից, որտեղ հոսանքի ինքնարժեքը 59 դրամ էր, իսկ Հրազդանի 5-րդ բլոկինը 33։ Երբ որ ես նայում եմ, պարզվում էր, որ 5-րդ բլոկ ամբողջապես ծանրաբեռնված չէր, այնպես որ օպերատորը, որը որոշում է, թե ումից պետք է հոսանք առնել, ինքը կարող էր առնել այդ 33 դրամանոց հոսանք։ Ես չգիտեմ, ինչու չի առել։ Սրա մեջ էլ ես կարող եմ միտում տեսնել, որովհետև ի վերջո ռուսական ընկերությունները գումարներ են դրել, մեկը ՌԱՕ-ն են, մեկը Գազպրոմն են, երկու մեծ հիդրո մեծ ջերմոկայաններ են կառուցել, եւ նրանք պետք է պարապորտի չմատնեն։ Պարապորտի չմատնելու հետևանքով դժում ենք մենք։ Ինչու են իսկ թանկ հոսանք վճարում։ Եվ հաջորդ հարցեր կարող եմ ասել, եթե կարելի է Վրաստանից հոսանք առնել, այժմ 16 դրամով, այդ դեպքում ինչու մենք ավելի շատ չենք առնում, ինչու դա բալանսի մեջ չենք մտցնում, այն ձեր բարձրացած հարցը, ինձ որպես քաղաքացի հետաքրքրում է, ես ստանամ որակյալ էժան։ Դուք ինձ բացատրում եք, գիտեք ինչ կա, Հայաստանի էներգետիկա համակարգում այնպիսի պրոբլեմներ են առաջացել, ես պիտի բարձրացնեմ, բայց ինչ ես դա ինձ բացատրում։ Ես կարող եմ ասել, իմիջիալոց այդ ռիսկերը և նաև պատճառը, որի մասին չասեցի, կոռուպցիոն ռիսկերը շատ մեծ են, ուրեմն կառավարման ամենացածր մակարդակի վրա է գտնվում այդ համակարգը, էներգետիկան։ Ես գոնե նայում եմ իրենց ֆինանսական հաշվետվությունը, 12 թվականից ամեն տարի 10 միլիարդ վնասը մեծացել է, 12 թվականին այսպիսի պրոբլեմ չի եղել, 13-ին է առաջացել, և հետևություններ չկան։ Եվ եթե նայում եք ընդհանրապես սակագնին ինքնարժեքի, կներեք, որ մի քիչ երկարեց, ուղղակի կարող է հնարավորություն չունենամ նաև ձեր հարցին պատասխանեմ, ես ռեսուրսներ եմ գտնում, տեսեք, եթե շահութաբերությունը 1%-ի չասնում ենք, սակագնի մեջ հաշվարկած է 13 միլիարդ, ընդհանրապես 1.3 միլիարդ մենք կարողանում ենք եկամ ապահովել, ու նույնը վերաբերում է կորուստներին,
Եթե մենք կորուստերերի հնարավորություն ենք տալիս 1%, էլի եւս 2 միլիարդ։ Եթե աշխատավարձի մեջ մենք խնայողություն ենք ապահովում, այնտեղ գիտեք, իրենց 1000 հոգի ունեն բարձր վճարվող աշխատակազմ։ Եվ իրենց աշխատավարձի միջին աշխատավարձը 200-220,000 է։ Երբ որ Հայաստան Հանրապետության քաղաքացիների միջին աշխատավարձը 12 թվականին եղել է 120,000, 13 թվականին 150,000։ Ես չեմ խոսում այն ներքին ստորինողակների մասին, որտեղ նրանք իսկապես ցածր են ստանում, բայց այս ամեն ինչը միջինացված է։ Այնպես որ ձեր հարցի պատասխանը սակագինը ռեալ ինչքան կարող արել, ես շատ միանշանակ չի։ Նայած թե ինչ քաղաքականություն է վարում տվյալ դեպքում էներգետիկական էներգետիկայի նախարարությունը։ Ուրեմն հետևյալը կուզեի ասել, որ ընդհանրապես բիզնեսի առումով բիզնեսը հաճախ թվում է թե չի մտահոգվում, որտեվ իրեն միշտ թվում է, որ ինքը գտնի այն եղանակը, որը կշրջանցի իր պրոբլեմը։ Եվ դա գաղտնիք չի, ես եմ դրա մասին նաև ասում։ Այսինքն, եթե մի կողմից կառավարությունը կոչ է անում թափանցիկության և գնալ թափանցիկության շնորհիվ եկամուտների կրճատման, որպեսզի հարկերը տրվեն և թափանցիկ աշխատեն, բայց մյուս կողմից լրացուցիչ եկամուտը վերցնում բիզնեսի ձեռքից, հատկապես փոքր։ Ես կարծում եմ, որ փոքր բիզնեսը այստեղ կմփորձի ինչ-որ լուծումներ կգտնի և կգտնի։ Սա մեկ։ Երկրորդը, ես ուզում եմ ձեզ ասել, որ տնտեսության համար դա ինչ հետևանք կարող ունենալ, եթե նայենք 1 տարվա կտրվածքով։ Ուրեմն Հայաստան Հանրապետությունում, եթե հաշվենք, որ կա ընդամենը 400,000 աշխատող, պետական և մասնավոր, հաշվենք $350 կամ մի քիչ ավելի միջին աշխատավարձը, չէ՞։ Եվ բազմապատկենք ամիսներով ու հետո 12 ամսով, մենք կտեսնենք, որ մոտարապես $2 միլիարդ կազմում է Հայաստանի աշխատավարձի ֆոնդը, մասնավոր և պետական սեկտորում։ Բայց եթե նաև մենք վերցնենք այն հանգամանքը, որ ընտանիքները հիմա իրենց աշխատավարձների 1 ամիսը դուրս են տալու գազի, հոսանքի և դրանցով պարանված գների թանգացման պատճառով, այսինքն իրենք 11 ամսվա փողոպտի ապրեն 12 ամիս, և եթե հաշվեք, որ կա 650,000 ընտանիք ու բազմապատկեք մոտարապես $250, դուք կտեսնեք, որ համարի այդ գումարի 10%-ը դուրս է գալիս շրջանառությունից 1 տարվա ընթացքում։ Այսինքն էկոնոմիկայի մեջ բարի բունի իմաստով 10% փողի զանգված պիտի պակասի, որտեղ այդտեղից վերցնելու հնարավորություն չկա։ Հետևաբար ինչ նշանակելու։ Մարդիկ աղքատանել են 1, գնողունակությունը պիտի ինգնի, մուլտիպլիկատիվ էֆեկտը պիտի լինի բացասական, փոքր բիզնեսը պիտի ավելի նեղվի, հետևաբար ինքը պիտի ավելի մղվիցվեր կամ այլ տարբերակներ կամ փակի գնա։ 5-րդ պետք է լինի հասարակության դժգոհություն, որ դուք ասում եք։ Սա որ հարցը շատ հետաքրքիր է, ես կարճ կփորձեմ հարցնել իմ գործընկերներին։ Նախ առաջին հարցի հետ կապված, բնական է, որ շուկայում որտեղ ըստ էության տնտեսավարող սուբյեկտը ունի անսահմանափակ իշխանություն, նա պիտի ձգտի շահույթի մաքսիմալացման և ամամի դեմ պարոն Խաչատրյանի հետ, բայց կոնկրետ ատոմակայանի հետ կապված կուզենայի նաև մի անդրադարձ կատարել հետևյալ պահի վրա։ Շատ է խոսվում, որ Հայաստանը օրենքով էլ է դա ամրագրված, որ Հայաստանը պիտի կառուցի 1100 մեգավատ հզորությամբ ատոմակայան։ Նախ խոսքն է, Հայաստանը քանի դուրս չի եկել, ուրեմն այս քանի էներգետիկ սուվերենություն ձեռք չի բերվել, ատոմակայանի մասին խոսք անգամ չի կարող լինել նոր բլոկի շահագործման շինարարության, որովհետև դա ըստ էության Հայաստանին հաղորդում է նոր ֆունկցիաներ, այլ կարգի ֆունկցիաներ, որը որ չի համապատասխանում կախյալ զարգացման այսօրվա վիճակին, որ Հայաստանի տնտեսությունը և մասնավորապես էներգետիկան կախված է Ռուսաստանից։ Դա թողնենք մի կողմ, 1100 մեգավատանոց ուրեմն հզորությունը ենթադրում է ռուսական տեխնոլոգիաների օգտագործում պարզապես, իսկ ով է հաշվել, որ Հայաստանին անհրաժեշտ է և դա օպտիմալն է, որ 1100 մեգավատանոց հզորության բլոկ պիտի ունենա, այլ ասենք ոչ թե 5-600 մեգավատանոց, այսինքն դա ավելի շատ ճիշտ բալանսավորված էներգետիկ համակարգ կարող ենք ունենալ այդ դեպքում։ Դրանք են հարցի մյուս կողմն են։ Ինչ վերաբերում է Եվրասիական տնտեսական միության անդամակցության և դրանից հետևող ուրեմն հետևանքների մասին, իհարկե ես չեմ կարծում, որ Հայաստանը երբևից է կանդամակցի Եվրասիական տնտեսական միությանը, բայց մենք արդեն ունենք կորցրած 1 տարի ժամանակաշրջան։ Ինչ կորցրեցինք մենք այդ 1 տարվա ընթացքում։ Առաջին, կապելով մեզ այդ ինտեգրացիոն ուրեմն պրոյեկտի հետ, մենք ըստ էության մեզ դրեցինք 1 ուսասման մեջ։ Գիտեք, որ ռուսական էներգետիկ ընկերությունները այսօր բախվում են լուրջ պրոբլեմների հետ, և այդ
Problemները ամենայն հավանականությամբ դեռ էլ ավելի կխորանան, նրանք ունեն ֆինանսներ ներգրավելու պրոբլեմներ, բնականաբար դա կարող է որոշակի ուրեմն լարվածության պայմաններում առնչվել նաև կոնկրետ Հայաստանին, նրանք ունեն տեխնոլոգիական շատ կարևոր պրոբլեմներ, այսինքն առանց արտասահմանյան տեխնոլոգիաների անհնար է երևի պատկերացնել արդիական հիդրոհամակարգ, էներգետիկ համակարգը ընդհանրապես, և երկրորդ այդ պրոյեկտներին կապելով մեզ, մենք փաստորեն զերկում ենք մեզ այլընտրանքային լուծումներից, այսօր մենք չունենք այլընտրանքային լուծումներ էներգետիկայի ոլորտում, էներգետիկ համակարգը զարգացնելու համագործակցության ես նկատի ունեմ իրանական կողմի, արևմտյան ներդրողների, եթե հաշվի չառնենք Որոտանի հետաքրքիր գործարքը, ամերիկյան կողմի հետ, մենք փաստորեն մեզ զրկել ենք զարգացման այլընտրանքային տարբերակներից։ Եթե դրան էլ գումարենք այն հանգամանքը, որ ռուսական ընկերությունները իրենք արդեն չգիտեն ինչպիսին պիտի լինի իրենց քաղաքականությունը տարածաշրջանում, էներգետիկ քաղաքականությունը եւ մասնավորապես Հայաստանում, որտեղ նրանց քաղաքականությունը, որ 10-15 տարի վարվում էր այս տարածաշրջանում, Հայաստանը դիտելով որպես էներգետիկ հարթակ, օգտագործելով մեր հզորությունները, էլեկտրաէներգիա արտանել եւ էներգետիկ էքսպանսիա իրականացնել ուրեմն հարևան երկրներում, տարածաշրջանում դա նույնպես ձախողված է։ Պաստորեն, մենք լիակատար մեկուսացման մեջ ենք աշխարհատնտեսական և էներգետիկ առումով։ Հետևանքով հնարավոր շղթայական գների բարձրացումը գնաճի ինչ մակարդակ կբերի և առանձնացրեք մի երկու-երեք ոլորտ, որոնցում գնաճը առավել նկատելի կլինի։ Շնորհակալություն։ Այո։ Եվ առանձնապես որ բնակավարների բնականաբար նման դեպքերում միշտ էներգատար արտադրություններն են տուժում, եթե խոսում ենք արտադրությունների մասին, որոնք որ շատ են օգտագործում որպես վառելի կամ գազը կամ հուսանքը, և նաև այն արտադրությունների կամ ծառայությունների ոլորտը, տվյալ դեպքում հոսանքի, օրինակ հյուրանոցները, կարծում եմ, որ զերծ չեն, որտեղ հյուրանոցները իրենց միջանցքների, իրենց սենյակների, հյուրի մնալու կոմֆորտի համար, նրանք կարող են միացնել լույսեր այնքան, որքան կամենում են բոլոր սենյակներում, խոհանոցներում և այլն կամ միջանցներում, այսինքն համակարգեր կան, որոնք պետք է ծառայեն, և դրանք էլեկտրական նաև անվտանգության համակարգեր և այլն, որոնք աշխատում են էլեկտրական հոսանքով, բնականաբար հոսանքի թանգացումը ոչ միայն էներգատար արտադրությունները, այլ նաև նմանատիպ ծառայությունների վրա կազդի, հացամթերքի, իհարկե, թխվածների և այլ և այլն։ Մյուս կողմից էլ մենք պիտի հաշվի առնենք, որ ավելի մեծ պրոբլեմը կա, որի մասին ես ասում եմ, այն է, որ մարդկանց ձեռքի փողի զանգվածի պակասելը բերելու է գնողունակության անկման, կապ չունի դա իրանք ինչ են գնում։ Ընդ որում տեսեք ինչ է ստացվում, խոշոր բիզնես առանձնապես չի տուժում, որտեղ խոշոր բիզնեսը հանքարդյունաբերության մեջ է աշխատում, նրանք արտանում են դուրս, արտաքին գները փոխված չեն, շահույթը բարձր է, իրենք հնարավորություն ունեն տեղավորվել այդ ցուցանիշների մեջ, դրանք Հայաստանում չսպառվող ապրանքներ են, դրանք դրսում են սպառվում, և դրանք պարունակված են, ասենք, բիրժաների գներով և իրանց պարտներով, հետևաբար մնում է տեղերում արդեն խնդիրը, դա երկրորդը, և երրորդ երևույթային է, որ ոչ ոք դա չի հաշվարկել, բայց հաճախակի անջատումները ինչքան վնաս են տալիս գործատուին, քաղաքացին կարող այդ հաշվարկը չունի, ասենք թե ինքն ընդամենը լավ, մի ժամ անջատեցին կամ երկու ժամ, միշտ ներվայնացա, որ հոսանք չունի եւ այլ եւ այլ, բայց արտադրողը, եւ նաեւ արտադրող ձեռնարկություններ կան, որոնք որ նաեւ շատ դժգոհում են ստանդարտից, այսինքն ստանդարտի պարամետրերով չհամապատասխանելը որակի առումով, այսինքն դրանք անվորակ էլեկտրական հոսանք է սպասարկվում շատ ձեռնարկություններ, որոնք ճշգրիտ արտադրություններում կամ նույնիսկ նաեւ համակարգչային ֆիրմաները, որոնք ունեն հզոր սերվերներ, բավականին հոսանք են ծախսում, լիքը կոմպյուտերներ, անջատում են այդ UPS-ները հաճախ ի վիճակի չեն, կամ UPS-ները պետք է ուրեմն մոդեռնիզացնեի, թանկ UPS դնի, որը մի ժամ պահի կամ կես ժամ պահի, որտեղ 15 րոպեն այլևս բավարար չի, վերջին անջատումների հաճախականությունը ցույց է տալիս հաճախ ավելի երկար անջատում, այսինքն նաև նման ֆիրմաները տուժում են երկարատև անջատման պատճառով, իրենք իրենց արտադրանքը չեն կարողանում իրենց ուզածով պլանավորված թողարկեն,
Ու եթե դա ամսվա մեջ մի քանի անգամ է լինում, հաշվեք այդ ժամերը ինչքան փող է կազմում, իսկ նրանց աշխատանքը շատ թանկ է, գիտեք, IT product-ը շատ թանկ է, ուրեմն սա էլ է պետք հաշվի առնել։ Այսինքն այսպիսի շատ բարդ շահկապված խնդիր կա, այսպես մի արժեքորեն դժվար է ասել, բայց այն, որ վնասը կա, դա ակնհայտ է։ Ես օրինակ բերեցի ձեզ, որ օրինակ ես ձեզ օրինակ բերեցի, որ հոսանքի թանկացումը փոքր բիզնեսների վրա մոտարապես $100 չափ համարը ավելա բան է առաջացնում ուծման ավելցուկ ամսակատարվածքով։ Մեկ տարվա թանկացման բանը հաշվարկով, ոչ թե վերջի 383, այլ ընդհանուր, այն առաջի տարվանն էլ հետը հաշված։ Մենք տինայինք, որ բիզնեսի ընկերները ճիշտ ասացին, բիզնեսը հաշվարկում է իր բիզնես պլանը, իր վարկերը, իր ռազմավարությունը, նա 1-2 ամսվամ կարողա չի հաշվարկել, հաշվարկել է մի քանի տարով, մանավանդ եթե վարկ ավերջել։ Դուք պատկերացրեք, մեներգակիրների սանդղակը իր մոտ արագ փոխվում է ամեն տարի։ Ինքն ուրիշ չի կարող կանխատեսել, թե քանի տոկոս գրի ավելացնի, որտեղ ոչ ոք այդ էներգետիկայի նախարարություն այս կետերը, որ կարդացի, հաշվարկ չունի, որ ասի այեկող տարի պիտի թանգանա եւս 5% կամ 10%։ Ռուս գազարդի հետ կապված ասում էին, որ չի թանգանալ, հետո մի տարին անցավ, ասում են, ով է ասել, որ չի թանգանալ, կարող է նորից թանգանալ։ Ուրեմն Բելարուսյան սահմանի վրա գազը գնում $200, $200, սպառողին հասնում է $230, ով ասաց, որ Հայաստանի գազ ամենաէժանն է, սկսենք դրանից, միանգամից ես համեմատեք դուք։ Ես ասեմ, հաշվարկ կոնկրետ իսկապես դժվար է անել, եւ կարելի է եւ նստել անել, տնտեսագիտորեն բարդ չի, ինձ չի հետաքրել այդ հարցը ինչ առումով, որովհետեւ դրա շարունակությունն ավելի վտանգավ տեսնում։ Ես հիմա տրանսպորտի սակագների բարձրացման արդեն զգում եմ, որ այդպիսի խնդիր է բարձրանալու, մի խոսքով շղթայական գալու է։ Մի հատ ուրիշ խնդիր կար, տեսեք, ասում եմ, որ արդյունավետ կառավարում չկա նաև այս հանգամանքում, ինչի էր պետք գիշերային սակագինը բարձրացնել։ Անցյալ տարի գիշերայինը բարձրացել է 40%-ով, երբ որ ցա բարձրացել էր 28%-ով։ Մենակ նույն այդ արտադրությունները, որ կան, հիմնականում օգտագործող, ասենք, հացի արտադրություններն են, սպասարկում բնակավար, ու դրան գիշերն են արտադրում։ Այսինքն դու Հայաստանի Հանրապետություն, տնտեսական քաղաքականությունն ես, արտոնաբերության զարգացման խնդիր ես դրել, մարդկանց հնարավորություն տուր, թող մարդիկ գիշերը հալավ հասկացանք, ունեք այս պրոբլեմը, բայց ինչի գիշերը չեք անում, հետո որ երբ որ նայում եք էլեկտրոէներգիայի սպառման կառուցվածք, հասկանում եք ինչի չեն անում, որովհետև մեր մոտ աշխարհում երևի քիչ դեպքեր կան, ամենաշատ էլեկտրոէներգիա սպառումը բնակչությունը։ Այսինքն այն, ինչ որ դուք հարցը բարձրացնում եք, տեսեք ինչ է, գազը ժողովրդի վրա է, հոսանքը ժողովրդի վրա է, տրանսպորտը ժողովրդի վրա է, հասկանում եք, այսինքն բոլոր բացասական երևույթները, որը մենք պետք է փորձվի, փոխհատուցվի, դա ժողովրդի գրպանից է գնալու։ Պետության վարած տնտեսական քաղաքականությունը չի բերում նրան, որ այդ բեռը մեր վրայից ընկնի։ Այսինքն գտեք նոր շուկաներ, հնարավորություն տվեք բիզնեսին, որ իրենք ավելի բացվեն, նոր շուկաներ հայտնաբերեն, ինչ հոսանք ունեք, գազի հնարավորությունն է, գազը կառուցում եք, ինչի՞ համար եք այսպեսի համակարգանում, ում ա պետ, որ 90% գազաֆիկացվել եք, հետո ի՞նչ, դա դրոշակա պետք է բարձրացնեք, ասեք, այդ 90%-ի բեռը ո՞վ է քաշում, մենք առանձին ամեն մեկս, ես դրա մեջ եմ գտնում, որ ընդհանրապես, այսպես ասեմ, վերի մակարդակով, որ ներսում էլեկտրոցանցերը պրոբլեմ ունեն, հայ էլեկտրոցանցը ինքը անկառավարելի համակարգադարձ է, որ հայ էլեկտրոցանցը եւ էներգետիկան թաղված են կոռուպցիայի մեջ, դա միանշանակ է։ Ինձ համար միանշանակ է, ես կարող եմ իրենց մասնագետների հետ նստել, որոշեր սկսել, քննարկել իրենց ձեռքբերված կաբելներից, այդ վարթակներից, վերջացած կապիտալ ներդրումների արդյունավետությունը։ Ի վերջո, այն հարցը, որ պարոն Եղազարյանը բարձրացնում է, Դանիայի կամ Շվեդիայի օրինակ ենք վերում։ Մենք ունենք արև, ունենք էներգետիկայի նախարարության ծրագիր։ Մենք այդ ծրագիրը չենք անում, եկեք մտածենք, մենք կարող ենք արևի էներգիայով, քանի որ բնակ այդ խնդրը լուծենք։ Հիմա ես կարող եմ ասել, մտածված չեք անում, որտեղ ի վերջո էներգետիկան պահպանում է ժողովրդի շնորհիվ։ Քիմիա չկա, M1-ը չկա։ Եվ հիմա դրա ազդեցությունը անմիջական կարող ենք նստել ասել, ընդհանրենք հացի վրա դա կազդի 1 դրամ։ Կարող ենք դա ասել, կատնամթերքի վրա կարող ազդի 0.1 դրամ, բայց իրականում դա չէ այդ ազդեցությունը։ Այդ ազդեցությունը շատ ավելի վատ է։ Դրա շղթայաձև ազդեցությունը եւ նաեւ հոգեբանական ազդեցությունը դուք դա էլ հաշվի առեք։ Ուղղակի արդեն ոչ մի բիզնես չի կարող վստահել այս իշխանությանը, որտեղ կնստեն, կվեկենան, հիմա իր աշնանը կբարձրացնեն։ Կասեմ, մի հատ է պետք բարձրացնեն, որտեղ գիտեք ինչ կա, 44 միլիարդ, պատկերացրեք, հայ էլեկտրոցանցը 44 միլիարդ ունի վնաս։ Իմ գնահատումը շատ պարզ հաշվարկ, այսինքն մեխանիկական գնահատումը 4 անգամ 6 միլիարդ, դա կլինի մեր տնտեսյան վրա այդպիսի ծանրաբեռնվածություն, իսկ սիներգիկ էֆեկտը բնականաբար շատ
ավելին կլինի, չնայած համամիտեմ իմ գործընկերների հետ այն առումով, որ բիզնես ըստեյության, այսպես ասել, բիզնեսն էլ կարգին զարգացած չի, այսինքն մենք ունենք ճյուղեր, որ ասենք թե ինչ հետևանքներ կունենա, իսկ ինչ վերաբերում է մեր մրցունակությանը արտաքին շուկաներում, ինչպես լրագրողներից մեկը նշեց, մենք նույնիսկ մրցունակության առումով կունենանք շատ ավելի ոչ բարենպաստ դիրքեր, նույնիսկ մրցունակության առումով չփայլող նույն եվրասիական տնտեսական միությունում, այսինքն Բելարուսի, Ղազախստանի եւ Ռուսաստանի համեմատ մենք ունենանք ավելի ոչ բարենպաստ մրցակցային դիրքեր այդ միություն, հենց այդ միությունում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ էներգակիրները եւ մասնավորապես էլեկտրոէներգիան ստացում է ամենաթանկը Հայաստանում։ Ես ուղղակի շատ կարծ էր հարցին, որպես սպառող կուզենայի անդառնալ։ Ուրեմն առհասարակ մեր պրակտիկայից բոլորս էլ Հայաստանում ենք ապրում եւ հստակ գիտենք ինչ է կատարվում, երբ որ հանկարծ բարձրանում է լույսը կամ գազը։ Առհասարակ դրա տրամաբանությունը Հայաստանում ընդհանրապես գների, ես մինչեւ այսօր էլ չեմ կարողանում հասկանալ, թե ինչ է զուգահեռ, ինչն է բարձրանում, չի ենթարկվում ոչ մի տրամաբանության։ Երբ որ օգոստոսի 1-ից հայտարարում է, որ էներգիան թանկացել է, հուլիսի 1-ից դուք կտեսնեք ապրանքներ աստիճանաբար շատ արագ սկսում են թանկանալ, ապահովելու իրենց հետագայը, արդեն անմիջապես թանկանում են։ Առհասարակ չեք տեսնի ոչ մի տրամաբանություն, որ իսկ այս ապրանքը ընդհանրապես ինչ կապ ունի էլեկտրոէներգիայի հետ, հա։ Մենք էլ կիմանանք, որ շաքարավազն է թանկացել, պարզվում է, որ ներ են մուծում, պահեստավորում են, այնտեղ ինչ որ ավելի թանկ են իրենց վրա հաշվում այդ պահեստավորումը, որտեղ լույս են օգտագործել։ Ու նմանատիպ բազմաթիվ թանկացումներ, որոնց ոչ տրամաբանությունը կհասկանաս, բայց որ խորանաս, իհարկե ամեն ինչ կապ ունի էլեկտրոէներգիայի հետ, եւ նրանք առանց անգամ հաշվարկներ անելու, թե իրենց վրա ինչքան են նստում, այսպես ապահովության համար մի 20% էլի տենց, որ հանկարծ իրենք վնաս չկրեն ոչ մի կարգի։ Իսկ երրորդ տարբերակն էլ այն է լինում, որ ընդհանրապես իրենց սպառումը բնականաբար լույսի կրճատումը, որտեղ ավելի շատ են վճարելու, եւ իրենց սպառումը նույն մակարդակի վրա պահելու համար մեզ վրա պետք է թանկ վաճառեն։ Այդպիսի ապրանք չի լինելու, որ չթանկանա, ես խորապես դրանում համոզված եմ, առանց որևէ տրամաբանության, որը կուզենակ առաջի հայացքից հասկանալ։ Չի, ասեմ ձեզ, քանի որ իմ մոտեցումները նաև հստակ է, ես ազատական այդ տնտեսական մոտեցումների կողմնակից եմ, ինչու՞ չէ, եւ պետք է, եթե Էժան Հուսան գնելու հնարավորություն կա, գնել նաև Վրաստանից։ Կարող են ինձ ասել, բան մեր էներգետիկ հզորությունը եւ մնացածը, եկեք մեր էներգետիկ հզորությունները ավելի արդյունավետ դարձնենք։ Հենց ազատական տնտեսությունից դրա մասին է խոսում, պարոն Եղազարյանն էլ ասում։ Բայց դեսեք ինչ մի հատ խնդիր կա։ Այս ամեն ինչի մեջ մի հատ էլ բանն է, մենք հայտնաբերեցինք, որ գիտենք, որ իհարկե մեր իշխանության ոճը, ձևը, աշխատավոճը ինչպիսին, այդ ազնվությունը չունեն, նաև այդ խիզախությունը չունեն ամբողջական պատկերը ներկայացնելու։ Եթե մենք չխորանանք այդ թվերի մեջ, այս վերջի դեպքերի հետ, մենք չենք կարող հայտնաբերել, որ մենք հոսանք ենք գնում բանից, Վրաստանից։ Երբ որ նայում ես, այնտեղ երևում է, հոսանք է գնվել, մտածում ենք, ասենք, Պարսկաստանից ենք, որտեղ ինչ-որ այս տարի մացակ, որ նաև Պարսկաստանից են գնում։ Հետո ես ուզում եմ ասել, այս ամեն ինչը, եթե ամեն տարի այն ինչի մասին նաև էներգետիկայի նախարարության այս կանոնադրության մեջ կար հանրային քննարկումներ ներկայացնել, գիտեք ոնց է, ոչ աշխատանքի, այդ ամեն ինչը եթե ներկայացվեր, ասվեր, իրականում ես կարծում եմ, մենք էլ են հասարակությունը չենք, այն մարդիկ չենք էլի, որ ասենք, գիտեք ինչ կա, լավ, մեզ չի հետաքրում, բայց չի ասվել, որովհետև տարբեր ձևերով է դա արվել։ Նույն Վրաստանից ինչի չեք կարող առնել, առեք, Վրաստան ունենում է հատկապես գարնանը մայիսին, իսկապես ունենում է շատ լուրջ ավեցուկ հոսանքի, այդ նույն ատոմակայանը եկեք կանգնացնեք մայիսին, ես հիմա ուղղակի իմ շատ չխորացած տեսակետն եմ ասում, բայց այդ մոտեցումի մոտ ձևավորվել է։ Եվ մի հատ էլ հարց կա, որին ես խնդրում եմ դրան էլ շեշտադրում արեք, ի վերջո, որ ես ասում եմ արդյունավետ կառավարում չկա այդ համակարգում, վերցրեք մի հատ նայեք իրա ծախսերը, մի հատ վերցրեք նայեք ինչ է կատարվում այդ համակարգում իրանց ֆինանսական հաշվապահական փաստաթղթերը, սովորական հաշվապահական փաստաթղթերը նայելուց մատակարարները, ովքեր զբաղված են այդ շուկայում, ասենք, հոսանքի համար անհրաժեշտ նյութերի մատակարարում, նրանք կարող են ասել մինիմում 30%։ Ավել, այն ատկատների մասին էլ չեմ խոսում, այսինքն սրա մասին է պետք է խոսել։ Դուք բերեք մեզ ապացուցեք, որ մի հատ իդեալական սիստեմ է աշխատում, որտեղ 12% վնասաբերությունը հաշվի առնում, հասկանում եք, 13%, 12% շահութաբերություն, մի հատ սենց, տվել եք մի հատ արտոնություններ,
Ուրեմն վարկը վերցնում են, տոկոսը մտցնում ենք, ծախսերն անում եք, մտցնում եք, մաշվածությունը մտցնում եք, շահութաբերությունը մտցրած է, աշխատավարձ, ամեն ինչ մտցրած է։ Է, լսեք, է դրանից լավ բիզնես, էլ ինչ եք ուզում։ Ոչ ռիսկ կա, ոչ մի բան, արտադրում եք, սպառողը կա, բայց այնքան են ուտում, հիմա ես թուրքը տամ, կոպիտ ասեմ, իսկապես արժան են, այնքան են ուտում, որ չեն կշտանում, հիմա որոշել են արդեն նորից, եկեք լավ, ժողովրդի գրպան ամենահեշտ, ամենալավ ձևն է, որտեվ այս մենք այս իշխանության հետ կապ չունենք, իշխանությունն է տենց ասում, մենք չենք ասում, իշխանությունն ասում, որ դուք ինձ հետ կապ չունեք, ամարդ, մենք մեզ համար ենք ապրում, դուք ձեր համար, հիմա դրա համար այդպես ենք։ Ես մի հատ մեսիջ ուղարկեմ էներգետիկայի նախարարության առիթից օգտվելով, որ հայտնի բանը, որ Հայաստանի ջրերի մի մասը հոսում են հարևան երկրներ, այդ թվում Վրաստան, օրինակ այլա շատ լավ մոդելավորել խնդիրը, ջրերի քանակը Հայաստանում այս ամբիստներին է ակտիվ, այս ամբիստներին ուրեմն մենք կարող ենք այսքան հոսանք, հետո այդ ջրերը հոսում են Վրաստան, Վրաստանում կա ինչ-որ պիկի սեզոն կախված կլիմայից և մեր ջրերի հոսելուց, և հետևաբար ասենք այլ այդ ավերցուկների վրա ներդաշնակեցված համաձայնագրեր կանք էլ այլ հարևան երկրի հետ, և ինչպես մյուս պրոդուկտները, դա էլ ներմուծել, ինչու՞ չէ, եթե դա լավ գինե, ինչու՞ չենք ներմուծում։ Հարցն է ապշացվում, բայց փոխարենը չեն հիշում Շնողի և Լորիբերտի Հեկերի ծրագրի մասին, որոնք դեռ 10 տարի առաջ այդ գրանտային ծրագրերով նախագծերը կազմվել էին և դրվել էին դարակը, հա՞։ Չէ, բայց պարզում ամենալավ ձևը կա, այստես հուշեցի, Իրանի հետ կապված, մենք մոռացել ենք, որ ունենք տենց գերհզոր հարևան, հասկանում եք խնդիրն ինչա, մեկի հետ պրոբլեմ ունենք, մեկը, որը անընդհատ տենց խնդիրներ ունի, բայց մենք մոռացել ենք Իրանը, որը ասում ա գիտեք ինչ կա, նույնիսկ հոսանք Իրանց պետ չի, բայց ասում ես պատրաստ եմ առնել, այն գազի քանակությունը, որ ինքը վաճառում ա, դա իր արտադրված գազի կորուստերի սկի 0.01% չի կազմում, բայց մենք էլի այդ պրոբլեմ ենք ստեղծում, ես համակարգային, որ ասում ենք այս խնդիրներն ա, մենք ուղղակի հիմա իներցիայով շարժվող պետություն ենք, ցավոք սրտի մեզ են այդպեսին դարձել որպես քաղաքացի, դե իներցիայից դուրս գանք։ Շնորհակալություն այսօրվա քննարկման մեր հրավերը ընդունելու համար, հիշեցնեմ, որ այսօրվա քննարկմանը մասնակցում էին ՀԱԿ վարչության անդամ Վագն Խաչատրյանը, տնտեսագետ, նաև Հայազգային գործատուների միության նախագահ Գագիկ Մակարյանը, տնտեսագետ, փորձագետ Աշոտ Եղեզարյանը և Մանեթ Հանդելյանը ՏՄՄ նախաձեռնության կողմից, շնորհակալություն։ Հիշեցնեմ նաև, որ այս քննարկումը նախաձեռնել էր Պատերազմի և Խաղաղության լուսաբանման ինստիտուտի հայկական գրասենյակի կողմից մեդիա կենտրոնի հետ համատեղ։ Շնորհակալություն, հաջողություն։